Այսօր Հայաստանը բնակեցուց կամ Լեռնահայաստանի կամ Սովետահայաստանի հիմնական թեման ենա, որ ինչ որ Ղարաբաղցիներ են գրանցվել Հայաստանում, որ քվեարկեն, որ ես իմ ինչ որ ագարկա ասել է Ղարաբաղցիք իրավունք չունեն Հայաստանում, որ ես իմ ինչ ու ռազու շպաշլա տակայ դիսկատեկա, то я станцую мой кракавяк в присядку ու ես էլ իմ կողմից ասենք մասնակցեմ հասարակական քննարկմանը ու սփյուռքից ասենք կլիրես ծծեք սախ հայաստանցիներով ու ղարաբաղցիներով ու մնացած գեղեշմերը քուննացիներով ու մտքով անցելա թե 9 միլիոն հային կարան դուս նստասնեն թույլ չտան ոչ մասնակցել ընտրության ոչ քվեարկել ոչ քվեարկվել, ոչ կարծիք հայտնել, ոչ ծպտուն հանել, եւ այլն, եւ այլն, եւ այլն, ու դուք իրար մեջ, ինչ որ չեք իստ բոզի լագոտներով, պծերով, մծերով, մի ընդամենը միլիոն հոգի, պիտի որոշեք, թե ով քվեարկի, ով չքվեարկի, ով մասնակցի, ով չմասնակցի, այ բոշի զավակներ, 9 միլիոն հոգի հայ դուրսնա ու նայում է սա ամեն ինչին ու չի թույլատրվում մասնակցել ու դրա համար ձեզ պետք է սատկեսնեն էլ, ծեծես ծծսնեն էլ, գրավել են, դուք պետք է գնաք թուրքերին աղուհացով դիմավորեք, ֆրակ ոռներդ քունեն, ձեր կնիկների ոռները քունեն, ձեզ տրոր են, մամաներդ քունեն, համ երկրի ներսում, համ սահմաններին, համ ամենտեղ, մինչև ձեր աննասուն խելքում ծլնգա, որ արա 9 միլիոն հայ հավասար տերը այդ երկրին ձեր մաման կունեմ, դուք իշկ կլիրես է կարա, որը տե որոշեք, ով կարա ընտրի, ով կարա չընտրի, ով մասնակցի, ով չմասնակցի, ես էլ իմ մասնակցությունը ձեր դիսկացեկային, ես ձեր շմերը կունեմ։